ուզում եմ ձեզ դրա մասին պատմել։ Հիմա այս անձնավորությունը իր հետ դահլիճ ա բերել ախրանիկներ, որոնք երբևէ ազգային ժողով չեն մտել։ Լրություն դահլիճ։ Ուրեմն Տիկին Մկրտչյան, ես ձեզ նախազգուշացնում եմ։ Այսինքն նախազգուշացնում եմ։ Լավ, ես ձեզ նախազգուշացնում եմ։ Ճշմարտությունը այդ կապիտուլյանտների կողմից ձայնը տեղ մի լսել։ Անջատեք Տիկին Մկրտչյանի։ Հիմա անջատեք Տիկին Մկրտչյանի բարձրախոսը։ Դա ձեր կապիտուլյանտը։ Հրաչյա Հակոբյան, նախազգուշացում, հաջորդ անգամ ձեզ դուրս կհրավիրեմ։ Լրություն, պարոն Սուկյասյան։ Շնորհակալություն, շնորհակալություն, պարոն վարչապետ, եթե ճիշտ եք գտնում, կարող եք արձագանքել։ Եթե ոչ, ինձ ուղված հարց չի հնչել, այնպես որ արձագանքելու անհրաժեշտություն չի։ Շնորհակալություն, լրություն։ Տիգրան Աբրահամյան, խնդրեմ հաջորդ հարցի համար։ Պարոն Եղուան, նախազգուշացում։ Բաքոյան, Տիկին Մկրտչյան, լրություն դահլիճում։ Տիկին Մկրտչյան, մի ստիպեք ձեզ զրկեմ խոսքի իրավունքից այսօրվա, դուք հարց չեք տալիս, դուք սադրում եք, ես տենց ճիշտ գտա, լրություն։ Տիկին Մկրտչյան, վերջին անգամ եմ զգուշացնում, խնդրում եմ ձեզ մի ստիպեք, վերջացրեք։ Ես մեկ նիստի ընթացքում խոսելու իրավունքից զրկում եմ ձեզ և դուրս կհրավիրեմ։ Լրություն դահլիճում։ Տիկին Մկրտչյան, ես ձեզ պարոն վարչապետ, ներեղություն, ես հեռացնում եմ ձեզ նիստերի դահլիճից, տվյալ օրվա միջև ավարտը, խնդրում եմ լքեք դահլիճը, այլապես ես ստիպված կլինեմ անվտանգության աշխատակիցներին խնդրել, որ ձեզ հեռացնեն դահլիճից։ Ես խնդրում եմ հեռացեք դահլիճից։ Թող պատասխանեմ, թող։ Պարոն վարչապետ, մի վարկյան, հեռացեք դահլիճից։ Ես խնդրում եմ անվտանգության աշխատակիցներին Տիկին Մկրտչյանին ուղեկցել դուրս։ Կանոնակարգ օրենքի 52-րդ հոդվածին համապատասխան։ Տիկին Մկրտչյանը 4-րդ կետի համաձայն հեռացվում է դահլիճից, հանգստեք պարոն վարչապետ, հեռացվում է դահլիճից, ոչ, ես մի քանի անգամ խնդրել եմ, հորդորել եմ, հիմա Տիկին Մկրտչյանին խնդրում եմ դուրս գալ, այդ հետո կքննարկենք ես ինչ կարամ։ Ընդմիջում 20 րոպե։ Ուրախ եմ կրկին ընձեռված հնարավորության համար քննարկելու մեր երկրների համագործակցության օրակարգային հարցերը, ծրագրերը, նախարձանագրեմ, որ Վրաստանի հետ հարաբերությունների հետագա զարգացումն ու խորացումը մեր երկրի արտաքին քաղաքականության կարևոր առաջնահերթությունների շարքում է։ Առավել քան համոզված եմ, որ դրա համար գոյություն ունեն բոլոր նախադրյալները։ Կասկածից վերև, որ դարերի խորքից եկող բարեկամությունը, որը խարսխված է ընդհանուր արժեքների և պատմական ժառանգության վրա, անմուր հենք և պարարտող է ստեղծում մեր հետագա համագործակցության համար։ Այնուամենայնիվ պետք է փաստեմ, որ վերջին տարիներին համավարակը բարդագույն մարտահրավերներ է ստեղծել ողջ աշխարհի համար, և հայ-վրացական առևտրատնտեսական հարաբերությունները այս առումով ևս բացառություն չեն։ Համավարակից զատ Հայաստանի տնտեսության համար հավելյալ բարդություններ են ստեղծել նաև մեր տարածաշրջանում վերջին զարգացումները և նախորդ տարի տեղի ունեցած պատերազմը։ Այնուամենայնիվ մեր փոխգործակցությունը կանգչի առել և շարունակել ենք աշխատել Հայաստանի Հանրապետության և Վրաստանի միջև տնտեսական համագործակցության միջկառավարական հանձնաժողովի 10-րդ նիստի արձանագրությամբ ամրագրված պայմանավորվածությունների իրագործման ուղղությամբ։ Հարգելի գործընկերներ, հայ-վրացական առևտրատնտեսական հարաբերությունների ներկամակարդակը չի արտացոլում երկու երկրների ունեցած ներուժը։ Ակնհայտ է, որ այս առումով երկու համագործակցություն դեռևս չի ասել ցանկալի մակարդակի և անհրաժեշտություն կա այն ընդլայնելու։ Համագործակցության ընդլայնման հնարավորություններ կան արդյունաբերության, գյուղատնտեսության, տեղագործության, տեղեկատվական տեխնոլոգիաների և
կապի եւ տրանսպորտի, էներգետիկայի զբոսաշրջության եւ այլ ոլորտներում։ Այս առումով միջ կառավարական հանձնաժողովի այս նիստը պետք է դառնա հնարավորությունները քննարկելու հարթակ տնտեսական հարաբերությունների ամենատարբեր ուղղություններով երկկողմ համագործակցությունը առավել ընդլայնելու համար։ Նիստի շրջանակներում հույս ունեմ կնախնշենք նաև մեր նպատակներին հասնելու կոնկրետ քայլեր։ Արևտատնտեսական հարաբերությունների զարգացման համար առանցքային նշանակություն ունեն տրանսպորտային ենթակառուցվածքները եւ լոգիստիկան։ Հայաստանի եւ Վրաստանի միջև տրանսպորտային ոլորտներում երկկողմ համագործակցությունը առաջնահերթություն է մեզ համար։ Մենք համագործակցում ենք տրանսպորտային միջազգային մի շարք կառույցների շրջանակներում, մեծ կարևորություն ենք տալիս Պարսի ծոծ Սև ծով միջազգային տրանսպորտային երթուղին եւ տրանսպորտի ոլորտում այլ նախաձեռնությունները կյանքի կոչելու համար։ Հարկ եմ համարում նշել, որ Պարսի ծոծը Սև ծովին կապող ուղին իրավամ կարող է զարգ տալ տարածաշրջանային համագործակցությանը։ Ընդ որում ես ուզում եմ նշել շատ կարևոր մի հանգամանք, որը վարչապետ Ղարիբաշվիլին ընդգծեց։ Մենք Վրաստանի հետ հարաբերությունները դիտարկում ենք ոչ միայն երկկողմ հարթության, այլև տարածաշրջանային համագործակցության դիրույթում, եւ սա չափազանց կարևոր է մեր հարաբերությունների, եւ այստեղ կարծում եմ, որ այո, Հայաստանը եւ Վրաստանը համագործակցության բավականին լուրջ դաշտ ունեն եւ կարող ենք մենք փոխադարձաբար մեկս մյուսին աջակցել։ Ընդ որում Պարսի ծոծ Սև ծով երթուղու մասին խոսելիս ես ուզում եմ ընդգծել, որ այստեղ կա երկու նախագիծ՝ ավտոմոբիլային երթուղի եւ երկաթուղային երթուղի։ Ավտոմոբիլային երթուղու զարգացման ուղղությամբ մենք իրականացնում ենք հյուսիս հարավ ճանապարհի կառուցումը, որը հայ-վրացական սահմանը կապում է Հայաստան-Իրան սահմանի հետ։ Ճանապարհի առավել արդյունավետ աշխատանքի համար մենք ակտիվ քննարկումների մեջ ենք մեր իրանցի եւ վրաց գործընկերների հետ, եւ շատ կարեւոր է, որ այստեղ իսկապես լիարժեք փոխհմբռնման հասնենք։ Ընդ որում, ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել, որ եթե մեզ հաջողվի Հայաստան-Ադրբեջան ավտոմոբիլային հաղորդակցության վերաբերյալ համաձայնության գալ Ադրբեջանի հետ, այս նախագիծը էականորեն կփոխվի, դառնալով հյուսիս հարավ արևելք արևմուտք երթուղ։ Այս իմաստով ուզում եմ տեղեկացնել, որ նոյեմբերի 26-ին Սոչիում Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի եւ դեկտեմբերի 14-ին Բրյուսելում Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելի միջնորդությամբ տեղի ունեցած հանդիպումների արդյունքներով հնարավորություն է առաջացել, որ Ադրբեջանի հետ կարող ենք համաձայնության գալ ավտոմոբիլային հաղորդակցության վերականգնման վերաբերյալ։ Իսկ երկաթուղային հաղորդակցության վերականգնման շուրջ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ արդեն սկզբունքային պայմանավորվածություն ենք ձեռք բերել։ Խոսքը երաս